Հեղափոխական այս կարճ ժամանակաշրջանը ցույց է տալիս հայկական մամուլի կաթվածահար վիճակը, ավելի ստույգ վերջինիս ստերջ և ամուլ էությունը, և մամուլի բացարձակ անկարողությունը երևույթները ըմբռնելու, մտավորական պրիզմայով անցկացնելու, վերջինիս նարատիվային նկարագրապաշտական բնույթը, ինչպես նաև քաղաքական հեղեղուկ դիրքը և պատեհապաշտությունը։ Եվ այս իմաստով հեղափոխության ժամանակաշրջանի հայկական մամուլը կարելի է հստակ պարբերացման ենթարկել, և ես առանձնացնում եմ պարբերացման 4 շրջան։ Մեկը ապրիլի սկզբից ապրիլի 13-ը ընկած ժամանակահատվածը, երբ Նիկոլ Փաշինյանը և իր կուսակից քայլորդները սկսեցին Հայաստանի տարբեր մարզերից իրենց քայլքը դեպի Երևան, և ապրիլի 13-ին հասան Երևան։ Մյուս շրջանը ապրիլի 13-ից Երևան մուտք գործելուց մինչև ապրիլի 23-ը Սերժ Սարգսյանի հրաժարականի օրը, ապրիլի 23-ից մայիսի 1-ն ընկած ժամանակահատվածը, Նիկոլ Փաշինյանի տապալված ընտրությունը, և մայիսի 1-ից մայիսի 8-ն ընկած շրջանը, այսպես կոչված մեռյալ շրջանը։ Առաջին շրջանը և երկրորդ շրջանը որոշակի տարբերություններով հանդերձ, բայց մամուլի կողմից մի գնահատականի, այսինքն մի հայացքի արժանանում, որոշ թերթեր նույնիսկ չեն էլ անդրադառնում ապրիլի սկզբից ապրիլի 13-ը ընկած ժամանակաշրջանին, լրջորեն չեն վերաբերվում այդ երևույթին, եթե անդրադառնում են, ապա շատ անվրդով, շատ հետաքրքիր հրապարակումներ են հայտնվում առայն, որ Սերժ Սարգսյանը խնդիր չունի ըստ էության պահելու իշխանությունը, ինչպես ԽՍՀՄ Կոմկուսի քարտուղարները, որոնք կարող էին չլինել իշխանության ղեկին, բայց դեֆակտո իշխում էին, նա նույնպես կարող է գնալ այս ճանապարհով, բայց Սերժ Սարգսյանի վարչապետանալը պատմական ակտ է, անհրաժեշտություն է, և բխում է Հայաստանի Հանրապետության արտաքին և ներքին անվտանգային մարտահրավերներից, և փորձ է արվում ցույց տալ, որ Հայաստանը մտնում է մի նոր շրջան, որտեղ կա 2 հրամայական՝ բանակի արդիացման 7-ամյա ծրագիրը և 4 միլիոնանոց Հայաստանի տեսլականը։ Ապրիլի 13-ից ի վեր, երբ արդեն Նիկոլ Փաշինյանը իր փոքրատիվ խմբով մտավ մայրաքաղաք և մայրաքաղաքում նրան դիմավորեց հեղափոխական ակտիվը, քաղաքացիական ավանգարդը ըստ էության, հռետորաբանությունը փոքրինչ սկսեց փոխվել, նույնիսկ փորձում են խրախուսել կատարվողը, որ սա շատ դեմոկրատական գործընթացի մի վկայություն է, և արտաքին աշխարհը այս պրոցեսներին հետևելով կարող է արձանագրել իր համար, որ Հայաստանը բաց ժողովրդավարական երկիր է, և ես ենթադրում եմ, որ սրանով Սերժ Սարգսյանը փորձում էր քաղաքական դիվիդենդներ շահել, և ցույց տալ, որ ինքը փաստորեն գործող ընդդիմության պայմաններում վարչապետանում է, և շատ լեգիտիմ վարչապետ է այսպիսով։ Մամուլը կարծես թե չի կանխատեսում Սերժ Սարգսյանի հրաժարականը, որովհետև բացարձակ զուրկ է դասակարգային գիտակցությունից։ Այսինքն, ըստ էության, հեղափոխական Երևանը իր բազմամարդությամբ մամուլի էջերից ուղակի բացակայում է։ Հնարավոր չէ պատկերացնել փողոցում տեղի ունեցողը մամուլի էջերից, որովհետև մարդիկ չկան, ուղակի բացակայում են, կան ուսանողները, շատ հետաքրքիր է, և այդ հայկական, հայրական գորովանքով մի տեսակ վերաբերմունքը առ ուսանողները, ավելի ճիշտ առ երեխաները, որոնք չունեն
ոչ մի դիրք, դիրքորոշում, նրանք պարզապես այդ հետսովետական, ազատ սերունդն են, որ դուրս է եկել և կոմպլեքսներից զուրկ, զերծ, չի վախենում և հեղափոխություն է անում և ամբողջ, այսպես ասաց, տրամաբանությունը փորձում են տանել այն ուղությամբ, որ Սերժ Սարգսյանը պիտի այս ամենից հետևություններ անի և ներառի այս երիտասարդությանը համակարգի մեջ։ Ապրիլի 23-ը դա իհարկե գագաթնակետն է, կիզակետն է, որովհետև շատ անսպասելի մամուլի համար հրաժարական է տալիս Սերժ Սարգսյանը և այն ինչի ականատես մենք լինում ենք մամուլի էջերում, ուղղակի ֆանտաստիկ է, որովհետև Սերժ Սարգսյանի հրաժարականի տեքստը մղվում է անկյուն, ձախ կամաչ անկյուններում է մամուլի էջերի, փոքրիկ այդպես մի տեքստ, և առաջին տիտղոսային, այսինքն էջում մեծ տարերով միանգամից բախվում են ազգային միասնության հաղթանակի մասին ելույթները, հրապարակումները։ Եվ օրինակ Հայաստանի Հանրապետություն օրաթերթը, այսինքն այս ամբողջ անսպասելիությունը շատ լավ վերևում է հենց այս օրաթերթի էջերում և պաշտոնաթերթի, որ առաջին էջում, այսինքն այդ փոքրիկ անկյունում տեղադրվում են նորաթուխ վարչապետի հրաժարականը, բայց երկրորդ էջում, այսինքն չեն էլ հասցրել նույնիսկ վերադասավորեն թերթի շարվածքը ըստ էության, հրապարակված է մի ուրեմն խորհրդակցություն Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի մոտ, որին մասնակցում են Սերժ Սարգսյանը, Բակո Սահակյանը, Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին երկրորդը և Հանրային խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանը և նրանք նախապատրաստում են մի տեքստ, մի այսպես ասած գործողության ծրագիր, որպեսզի հանրությանը դիմեն ապրիլի 24-ը համազգային համերաշխության բովում մթնոլորտում անցկացնելու կոչով։ Եվ այդ ապալված հանդիպումը ըստ էության հայտնվում է թերթի ուրեմն էջերում։ Ապրիլի 23-ից հետո շատ հետաքրքիր շրջափուլ է սկսվում, որովհետև մամուլը կարծես թե արթնանում է, բայց ոչ թե հանկարծ սկսում է ինչ-որ մտավորական նոր թափ հաղորդել իր էջերին, ոչ, ամենևին, դուք ցանկանում էիք մերժել Սերժին, հիմա նա հեռացավ, բայց հանրապետական կուսակցությունը պետք է մնա, շարունակի իշխել, Նիկոլ Փաշինյանին առաջարկում ենք կազմել ազգային համաձայնության կառավարություն կամ լինել փոքրամասնական կառավարություն, չխախտել լեգիտիմությունը և այսքանով ավարտել այս հեղափոխական գործընթացը։ Բայց նորից շատ հետաքրքիր ձևով մարդիկ և իրենց այդ մեծ պահանջը փողոցում հնչող պահանջը, այսպես ասած, օտարվում է մամուլի էջերից, նրա լեգիտիմացնում են միայն Նիկոլ Փաշինյանին, բայց Փաշինյանը շատ, այսինքն լավ հասկանում է իր թիկունքում կանգնած այդ ուժը ամբողջ և հայտնի է, որ նա, այսպես ասած, գնում է մինչև վերջ։ Եվ մայիսի 1-ից մինչև 8-ը ընկած հատվածը մամուլի համար մի խայտառակ անորոշության շրջան է, այսինքն միջև վերջ նրանք չեն, մամուլը չի կարողանում հավատալ ըստ էության, որ հանրապետական կուսակցությունը տեղի կտա և կնդրի Նիկոլ Փաշինյանի։ Այստեղ շատ հատկանշական հանգամանք է, որ մամուլը շատ վտանգավոր ուղերձներ է փորձում այս հեղափոխությամբ, այսպես ասած, հրապարակել, փորձում են առաջ տանել այն մտայնությունը, որ այս հեղափոխությունը ապահովված, լավ հագնված և ամիսը $4,000 միջին եկամուտ ունեցող մարդկանց հեղափոխություններ։ Բնականաբար սա կանխամտածված, այսպես ասաց, քայլեր, հեղափոխությունը խլելու աղքատներից, հեղափոխական ինքնագիտակցությունը վերցնելու աղքատներից և տալու, այսպես ասաց, միջին խավին կամ հարուստներին։ Ամփոփելով ես կարող եմ սա ասել, որ եթե
Նիկոլ Փաշինյանը հասկացավ եւ գնահատեց իր թիկունքում կանգնած ուժի ամբողջ թափը եւ գնաց, այսպես ասած, վերցնելու կառավարման համակարգը ամբողջապես, կարծես թե հիմա ապարատին բախվելով նա ինչ որ իմաստով այս մամուլի ուղերձներն է վերարտադրում։ Նրա քա ամբորձ թիմը հավատում է ապարատի այսպես կոչված մասնագետների գոյությանը եւ սկսում է կասկածել ինքն իրեն, այսինքն մտածում է այս մասնագետների հետ համագործակցելով հեղափոխությունը գլուխ բերել։ Բայց ես կարծում եմ, որ սա շատ վտանգավոր այսպես տեղը կտանի այս հեղափոխությունը, ու կարևոր է, որ Փաշինյանը վերադառնա իր հեղափոխական այդ դիրքերին եւ այդ մասնագետ չլինելու վախը վերջապես փոխարինվի քաղաքական գործիչ դառնալու հաստատակամությամբ։